Լոռոմարզի Ղուրսալի համայնքում խնդիրները շատ են։ Գյուղում 223 տնտեսություն և 556 բնակիչ կա։ Ներհամայնքային ճանապարհներն անբարեկարգ են, նորոգման համար համայնքի ֆինանսական միջոցները բավարար չեն։ Գյուղում կա նաև ոռոգման ջրի և ցանցի խնդիր, իսկ խմելու ջրի հետ կապված խնդիր չկա։ Խնդիրներ ունենք, խնդիրներին հրատապ խնդիրներին լուծում ենք տալիս։ Ես հիմնական համայնքի խնդիրներից է, որ համայնքի ներսի ճանապարհները մի քիչ ավելի ասել բարող վիճակի չեն, էլի։ Հաջորդը ոռոգման ջուրը, որ համայնքը ընդհանրապես ոռոգման ցանկ չունի, բայց խմելու ջուրը շուրջօրյա խմելու ջուր ունենք համայնքը, ապահովված շուրջօրյա խմելու ջրով։ Համայնքը գազաֆիկացված է, դպրոցը ջեռուցվում է գազով, նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա, պատճառը նախադպրոցական տարիքի երեխաների քիչ քանակն է։ Գյուղում կա համայնքային կենտրոն, գյուղտեխնիկան համայնքում մասնավոր է, հակակարգտային կայան չկա։ Գյուղում հիմնական զբաղմունքը անասնապահությունն ու հողագործությունն է, միջհամայնքային ճանապարհը նորմալ վիճակում է։ Փողոցներում լուսավորվածության խնդիրը լուծվել է համայնքի բյուջեով, կաթի մթերման գինը գյուղում խնդրահարույց է։ Անի Հարությունյան, Մոլորակ։